Ողջույն բոլորին, մարտի 10-ին տեղի կունենա նորալուսին ձկներ նշանում։ Սա երրորդ նորալուսինն է այս տարվա։ Մենք այս տարի ունենք 13 նորալուսին, դեկտեմբերին կլինի 2 նորալուսին։ Նորալուսինը տեղի կունենա Հայաստանի ժամանակով ժամը 13:00-ին։ Իսկ ժամը 21:24-ից լուսինը կմտնի խոյ նշան և կավարտվի ձկների սեզոնը և կմոտենա գարնանային գիշերահավասարը։ Եթե նոր տարին սկսել եք խառնաշփոթ կերպով, ապա հիմա կունենաք ավելի շատ ոգևորություն ու գործողությունների և տրամադրության փոփոխություններ։ Այս նորալուսինը մեզ կտա համարձակություն, էներգիա, սա նոր կյանքի սկիզբ է ձեր անձնական կյանքում։ Սա ասես տիեզերական կանաչ լույս լինի մարդկության համար և սկսելու մի բան, որը դուք միշտ ցանկացել էիք անել, բայց կամքի ուժ չեք ունեցել կամ նաև էներգիա և քաջություն չեք ունեցել սկսելու համար։ Ստիպված կլինեք ջանքեր գործադրել ձեր վախերի ու կասկածների դեմ։ Ձեր առջև նոր նպատակներ դրեք և եթե երազանքներ ունեք, ապա սկսեք դրանք այս նորալուսնի ժամանակ։ Ձկների մեջ նոր լուսնի ցիկլն ավարտվում է և խոյում սկսվում է նոր լուսնի մեկ այլ ցիկլ։ Գործելու ժամանակն է, փորձեք ինչ-որ նոր բան, և դա արեք ոգևորությամբ և վստահությամբ։ Խոյի այդ էներգիայով մենք հնարավորություն ունենք էական փոփոխություններ մտցնել մեր կյանք։ Ժամանակն է ամուր, բայց իրատեսական ծրագրեր կազմելու և հիմքը դնելու համար։ Խոյը առաջին նշանն է և բարենպաստ է նոր մեկնարկների համար։ Սա այն շրջանն է, որ դուք կարող եք բացահայտել ինքներդ ձեզ, և ճիշտ ժամանակն է արտահայտվել այնպես, ինչպես ցանկանում եք, և ինչպիսին որ կաք առանց կեղծ հայտարարությունների։ Եթե ինչ-որ հարցում հույսները դրել էիք ուրիշների վրա, ապա այս նորալուսինը ցույց կտա այն ուղիները, որ դուք միայն ձեր վրա կսկսեք հույս դնել և չմեղադրել ուրիշներին ձեզ չօգնելու համար։ Մերկուրին մեզ կօգնի, որպեսզի շփումն էլ ավելի լավացնի։ Եթե ցանկանաք նոր բաներ սկսել, իսկ Մարսը կարող է ստիպել, որպեսզի ամեն ինչ անենք շատ արագ և իմպուլսիվ։ Ում ասցինդենտը, կամ եթե ունեք ձեր քարտեզում 0-ից 5 աստիճան, մոլորակներ խոյում, խեզգետնում, կշարքում և այծեղջյուրում, կամ ձեր ասցինդենտը 0-ից 5 աստիճան նշված նշաններում է, ապա դուք ավելի ուժեղ կզգաք այս նորալուսինը։ Իսկ էլ ավելի ուժեղ կզգան 27-ից 30 աստիճան եկվորյակները, կույսերը, աղեղնավորներն ու ձկները։ Եվ իհարկե երկրորդ հատվածում կխոսենք կենթանակերպի նշանների մասին։ Կարող եք նայել և արևային, և ասցինդենտի, և այն կենթանակերպի նշանով, որը գտնվում է ձեր առաջին տանը։ Եթե ունեք ձեր քարտեզը, ապա նայեք, թե որտեղ է սկսվում խոյ նշանը։ Եվ իհարկե 20 աստիճան ձուկը։ Ինչպես նաև լուսնային նշանով կարող եք նայել, հատկապես եթե դուք ծնվել եք գիշերը։ Եվ այսպես խոյեր։ Այդ օրը ուշադիր եղեք մեքենա վարելուց, նաև ճնշման տատանումներից։ Եթե ցանկանաք մեքենան վարել բարձր արագությամբ, ապա ինքները ձեզ փորձեք հանգստացնել, քանի որ այդ օրն ունեք շատ վատ միացում։ Նորալուսինը տեղի կունենա ձեր 12-րդ տանը։ Ոմանք կարող են գնալ ճամփորդության կամ երազանք պահեք, ինչ որ գաղտնիք նաև կարող է բացահայտվել, կամ դուք կստանաք երկար սպասված ինչ-որ պատասխան։ Ոմանք էլ կցանկանան արտագաղթել։ Կլինի ավարտ ձեզ նախկինում կատարած աշխատանքների կամ իրավիճակի վերաբերյալ։ Այս նորալուսինը ձեր ուշադրությունը կհրավիրի, որպեսզի դուք ի վերջո ուշադրություն դարձնեք ձեզ, անցկացնեք որոշ ժամանակ միայնակ, գնացեք հանգստի, այն աշխատանքները, որոնք դուք բաց էիք թողել, այն պատճառով, որ ուժ չունեիք, ժամանակ կամ ռեսուրսներ, այդ գործերին պետք է վերադառնաք և ավարտեք։ Դրանք ավելի շատ այն գործերն են, որոնք դուք շատ եք սիրում անել։ Ձեր փաստաթղթերը կսկսեք դասավորել, ինչ-որ հարցեր վերանայել, նաև որևէ տարածք կարող եք կարգի բերել, օրինակ գարաժը կամ ճուլանը։ Եթե դուք արտագաղթել եք և գտնվում եք օտար երկրում, ապա այդ բոլոր գործերը, փաստաթղթային հարցերը շատ արագ կանեք կավարտեք։
Կցանկանաք ոչ ոքի չտեսնել, կամ ոչ ոք ձեզ չտեսնեն, կմեկուսանաք, որպեսի վերջնական ինչ-որ հարցին լուծում տաք, կամ նաև ավարտեք։ Եթե սպասում եք որևէ մեկին, լինի դա կին, թե տղամարդ, կարող է վերջապես գալ։ Կարող եք ստանալ փաստաթղթեր օտար երկիր մեկնելու համար, ոմանք էլ կծանոթանան օտար երկրացու հետ։ Շատ լավ ժամանակ է նաև հոգեբանների համար։ Կարող եք սկսել ձեր գործը կամ առանձին տարածք վերցնեք և աշխատեք առանձին ձեզ համար։ Ոմանք կարող են շատ մեծ գումարներ ստանալ։ Կարող է լինել պարտքերը, որոնցով վերադարձնեն այն պարտքերը, որոնց մասին դուք արդեն մոռացել էիք։ Կարող եք հանդիպել այն մարդուն, ում վաղուց էիք փնտրում, բայց չէիք գտնում։ Ցուլեր, դա կլինի ձեր 11-րդ տանը։ Շատ լավ ժամանակ է մարտի 10-ից հետո ուշադրություն դարձնել սոսցանցերին, նաև շփմանը։ Ոմանք կարող են նոր գործ սկսել սոսցանցերում կամ կրկին վերաբացել, սկսել ավելի շատ շփվել ձեր ընկերների հետ։ Ոմանք նոր ընկերներ ձեռք կբերեն, նոր մարդիկ կմտնեն ձեր կյանք։ Եթե ձեր գործերը սոցհարթակում դանդաղային ընթանում, ոչ ոք չէր գրանցվում, ապա հիմա այդ ամենը առաջ կգնա։ Հնարավոր է ստանաք որևէ հրավերք, ինչ-որ մարդկանց հետ համագործակցելու համար կամ որևէ խումբ, որտեղ շատ կշփվեք տարբեր մարդկանց հետ։ Կունենաք հաղթանակ, հաջողություն ինչ-որ հարցերում, այն հարցերում, որտեղ ոչինչ առաջ չէր գնում։ Հաղթանակ կարող եք տանել այնտեղ, որտեղ շատ մարդիկ կան։ Ոմանք կարող են թռիչք ունենալ այդ օրերին։ Ձեր ցանկությունը կկատարվի, հատկապես եթե դա կապված է սոցիալական փաստաթղթերի հետ։ Ոմանք կարող են հանդիպել իրենց դասարանցիներին և ընկերներին։ Եվ շատ լավ ժամանակ անցկացնեք որևէ մեծ կոլեկտիվում։ Ոմանք էլ կցանոթանան ինտերնետի միջոցով իրենց երկրորդ կեսի հետ։ Եթե ցանկանում եք որևէ տեղում ելույթ ունենալ կամ երգել, ապա հիանալի այդ օրը նաև հետագա երկու շաբաթը։ Շատ լավ ժամանակ է կենցաղային տեխնիկա գնելու համար։ 11-րդ տունը դա նաև երազանքների իրականացման տունն է, այնպես որ պահեք այդ օրը ձեր նվիրական երազանքը, ցանկությունը և այն կիրականանա։ Եկվորյակներ, դա կլինի ձեր 10-րդ տանը։ Նորալուսինը 10-րդ տանը դա շատ հզոր էներգիա է ձեր կարիերայի կարգավիճակի փոփոխման համար։ Մարտի 10-ից հետո ոմանց մոտ կարող է փոխվել իրենց կարգավիճակը։ Ոմանք կարող են ամուսնանալ, երեխա ունենալ, նոր պաշտոն ստանալ, բացել նոր բիզնես կամ գնալ թոշակի։ Ոմանք էլ կարող են բաժանվել և նոր կյանք սկսել։ Կոլեկտիվում ձեր հեղինակությունը կբարձրանա։ Ոմանք կարող են որևէ փաստաթուղթ ստանալ օտար երկրում ապրելու համար և կփոխվի ձեր կարգավիճակը։ Ոմանց կկանչեն աշխատանքի կամ որևէ նոր առաջարկ կստանաք աշխատանքի վերաբերյալ։ Այն աշխատանքով, որ զբաղվում եք, աշխատեք չդժգոհել, քանի որ այնտեղ նաև Սատուրն է և կարող է ավարտվել և ստիպված կլինեք դուրս գալ։ Եթե ձեզ մոտ այդ հարցում ամեն ինչ կանգնած էր, ապա հիմա ամեն ինչ առաջ կգնա։ Կունենաք հնարավորություն խոսել և պայմանավորվել այն մարդկանց հետ, ում հետ աշխատում եք, և իշահ ձեզ և ձեր պայմաններով։ Կլինեն շատ մարդիկ, ովքեր մեծ հաճույքով ձեզ կօգնեն և կաջակցեն։ Կարող եք ստորագրել շատ կարևոր իրավաբանական փաստաթուղթ։ Ոմանք կարող են տեղափոխվել ուրիշ բնակարան կամ քաղաք։ Նաև այդ դեպքում էլ կփոխվի ձեր կարգավիճակը։ 10-րդ տունը դա հաղթանակի տունն է, հնարավոր է հաղթեք որևէ մրցույթում, քննություններում և այլն։ Կարող եք գնել նոր բնակարան կամ տեղափոխվել ավելի լավ տուն կամ տարածք։ Խեցգետիններ, դա կլինի ձեր 9-րդ տանը, ուշադիր եղեք և կրակի և էլեկտրականության հետ։ Եթե այդ օրերին որևէ իրերը կցանկանաք պատվիրել, ապա երկար մտածեք և ուշադիր եղեք, որպեսի սխալներ չանեք։ Ոմանք քննություններ կհանձնեն, կստանան դիպլոմ, ոմանք կգնան ճանապարհորդության, նաև առաջ կգնան ձեր դատական գործընթացները։ Ոմանք կսկսեն օտար լեզուներ սովորել, սեմինարների հաճախել։ Ոմանք էլ կարող են ցուցադրության մասնակցել կամ նաև գնան։ Որոշ խեցգետիններ զբաղված կլինեն իրենց սոցիալական կյանքով և առաջ կտանեն դա։ Կծանոթանաք օտար երկրացու հետ և որևէ հաճելի պահեր կարող են մտնել ձեր կյանք։
Ովքեր սպասում են իրավաբանական փաստաթղթերի, դատական գործընթացների հետ կապված փաստաթղթերի, քաղաքացիության, ապա մարտ ամսին հնարավոր են պատասխաններ ստանաք։ Եվ դուք շատ արագ կստանաք ձեր ցանկացածը։ Կարող եք սկսել ակտիվորեն զբաղվել որևէ փաստաթղթով։ Դատական գործերը նույնպես առաջ կգնան։ Եթե սովորում եք, պարապում եք որևէ մասնագետի հետ, ապա մարտի 10-ից հետո ավելի հավեսով կգնաք դասընթացների։ Նաև ոմանք էլ կցանկանան նորից սովորել։ Ոմանք թորք ունենան կամ ծոր, կամ կիմանաք, որ ձեր երեխան հղի է։ Ոմանք կարող են վիզա ստանալ օտար երկիր մեկնելու համար։ Կամ կարող եք նաև փոխել որևէ փաստաթուղթ կապված օտար երկրի հետ։ Ամեն ինչ կստացվի ձեզ մոտ։ Հնարավոր է տեղավորվեք որևէ օտար երկրյա կազմակերպությունում աշխատելու համար կամ կսկսեք սովորել օտար լեզուներ։ Ոմանք կծանոթանան օտար երկրացու հետ, նաև ճամփորդություն օտար երկիր։ Ոմանք կարող է ծանոթանան և երկրորդ անգամ ամուսնանան, թեկուզ օտար երկրացու հետ, թեկուզ ում հետ որ ցանկանաք։ Եթե դուք վաղուց չեք տեսել ձեր թոռներին, ապա հնարավոր է այցելեն ձեզ։ Եթե ցանկանում եք բարձրագույն կրթություն ստանալ, կարող եք դիմել կամ փաստաթղթերը հանձնել։ Ոմանք էլ կարող են բացել իրենց սեփական դպրոցը կամ դուք ինքներդ կսկսեք դասավանդել։ Կհանդիպեք լավագույն մասնագետի հետ, եթե փնտրում եք։ Այն խեցգետիների համար լավ կլինի, ովքեր դասեր են տալիս, սովորում են և ովքեր նաև գրում են։ Առյուծներ, դա ձեր 8-րդ տանն է։ Հնարավոր է ստանաք ֆինանսների հետ կապված որևէ փաստաթուղթ, վարկեր նաև ձևակերպեք։ Ոմանց ամուսնու կամ կնոջ մոտ նոր եկամտի աղբյուր կսկսվի, կամ ընտանիքի ամթաններից մեկի մոտ, եթե ամուսնացած չեք։ Եթե հարցեր կային թոշակի, երեխայի գումարի, ալիմենտի հետ կապված, և եթե այս ամենը կանգնած էր, ապա հիմա այնտեղից կսկսի շարժվել առաջ։ Ոմանք էլ կարող են ստանալ ժառանգություն, կամ սկսեք ձևակերպել ժառանգության հետ կապված հարցերը։ Ոմանք նաև կարող են սկսել այցելել հոգեբանի մոտ, որպեսզի հաղթահարեք ձեր վախերը։ Կամ դուք ինքներդ կցանկանաք ուսումնասիրել հոգեբանություն, նաև սովորել։ Կսկսեք համագործակցել կամ նաև ծանոթանալ որևէ մեկի հետ, ով կարող է ձեզ գայթակղել։ Դա կարող է լինել չպլանավորված հանդիպում, ծանոթություն, և կարող եք սկսել ակտիվ ինտիմ կյանքով ապրել։ Կստանաք մեծ գումարներ պետությունից, վարկեր կամ ժառանգություն։ Հնարավոր են մարգարեական երազներ տեսնեք, որևէ խորհուրդներ ստանաք այդ երազների միջոցով։ Ավելի շատ կհետաքրքրի ակուլտիզմը, էզոտերիկան և տարոն։ Նորություններ կիմանաք ֆինանսական հարցերի վերաբերյալ։ Դա կարող է լինել բանկից, ապահովագրական ընկերությունից կամ ինչ-որ վճարումներ կատարելու համար։ Եթե պարտք են ձեզ, հնարավոր է վերադարձնեն այն։ Եթե ցանկանում եք փոփոխության ենթարկել ձեր մարմինը, ձեր արտաքին տեսքը, ապա կարող եք անել այս նորալուսնի ժամանակ։ Կույսեր, դա ձեր 7-րդ տունն է։ 7-րդ տունը դա մեր երկրորդ կեսի, գործընկերոջ, թշնամիների, դատական գործերի, որոնք կապված են ամուսնալուծությունների հետ, ինչպես նաև փոքր բիզնեսի տունն է, և այս ոլորտները կարող են լինել ձեզ մոտ առաջին տեղում։ Մարտի 10-ից հետո կարող են լինել ավելի շատ հանդիպումներ ձեր սիրելիի հետ, ավելի շատ շփվեք միմյանց հետ, և այդ հանդիպումներն ու խոսակցությունները կանցնեն շատ թեթև։ Կարող են լուծվել անձնական խնդիրները, որոնք առկա են ձեր հարաբերություններում։ Եթե ձեր երկրորդ կեսի հետ շփում չկար, ապա նա կարող է հանկարծակի կապի դուրս գալ և ասի ինչ-որ որոշման մասին, որը կլուծի որևէ կոնֆլիկտ կամ իրավիճակ, կամ ինչպես դուրս գալ դժվարին իրավիճակից։ Ովքեր միայնակ են, ապա հնարավոր է հանդիպեք ձեր երկրորդ կեսին։ Ովքեր բիզնեսով են զբաղվում, ապա կկարողանաք գտնել գործընկեր և լավ օգնականներ։ Դուք կարող եք նաև բացել ձեր սեփական բիզնեսը։ Կարող եք բացել որևէ գործընկերոջ հետ։ Հնարավոր են նաև ավելի շատ հաճախորդներ ունենաք այս երկու շաբաթվա ընթացքում։ Ոմանք կստանան ամուսնության առաջարկ կամ դուք կանեք։ Ոմանք էլ կպատրաստվեն հարսանիքի կամ ձեր հարազատներից որևէ մեկի հարսանիքին։ Կարող են լինել նաև նշանադրություններ, հաճելի շփումներ մարդկանց հետ։ Լինում են դեպքեր, երբ 7-րդ տնով նաև ծնվում է երկրորդ երեխան։
Եվ շատերի մոտ ավելի կամրանա ձեր ընտանիքը եւ հարաբերությունները։ Կշարքներ, դա կլինի ձեր 6-րդ տանը։ Դա առողջության, ամենօրյա գործերի եւ աշխատանքի տունն է, նաեւ տնային կենդանիների տունն է։ Եվ այս ոլորտները ձեզ համար կլինեն առաջին տեղում։ Շատ աշխատանք կունենաք, շատ արդյունավետ դրանք կլինեն։ Ցանկացած առաջադրանքի հետ դուք հիանալի կկարողանաք գլուխ հանել։ Ոմանց մոտ հնարավոր են նոր պարտավորություններ սկսվեն։ Ոմանք նոր աշխատանք կգտնեն, կանցնեն նոր աշխատանքի, նոր աշխատանքային առաջարկներ կստանաք։ Առողջական վիճակի լավացում, եթե պետք է կատարեք որևէ պրոցեդուրա կապված առողջության հետ։ Ոմանք նոր կենդանի ձեռք կբերեն, շուն, կատու եւ այլն։ Ոմանք նոր պայմանագիր կկնքեն կամ կերկարացնեն այն կապված աշխատանքի հետ։ Հնարավոր են նոր կոլեգաներ, նոր տնորեն, ում հետ ավելի հաճելի եւ հետաքրքիր կլինի եւ ուրախ։ Եթե նոր աշխատանքի անցնեք, ապա այն ձեզ շատ դուր կգա եւ այնտեղ ձեզ շատ լավ կզգաք։ Ոմանք էլ կարող են դուրս գալ աշխատանքից, որպեսզի ավելի լավ աշխատանքի տեղավորվեք կամ սկսեք սեփական գործերն առաջ տանել։ Ոմանք կսկսեն զբաղվել իրենց առողջությամբ, ավելի շատ սպորտով կզբաղվեք կամ կսկսեք որևէ բժշկական կուրսեր անցնել, բուժվել։ Նաև կգտնեք անհրաժեշտ բժշկին, որպեսզի բուժվեք։ Ձեր առօրյան կփոխեք, առողջ ապրելակերպ կվարեք կամ կսկսեք դիետա պահել։ Եթե ձեզ հարկավոր են օգնականներ տան մաքրման համար կամ երեխային խնամելու համար, ապա կկարողանաք գտնել իրենց։ Նաև եթե ձեր բիզնեսի համար աշխատողներ եք փնտրում, ապա իրենց եք կգտնեք։ Կարիճներ, դա կլինի ձեր 5-րդ տանը։ Դա ստեղծագործության, ստեղծագործական իրականացման, երեխաների ուրախության, խնջույքների եւ զգացմունքների տունն է։ Եվ այդ ոլորտն է ձեզ համար կլինի շատ կարեւոր։ Հանգստի սկսման, ուրախության օրերն են։ Կարող եք շատ ակտիվ կերպով մասնակցել ձեր երեխաներին վերաբերվող հարցերին։ Ինչ-որ բաներ սկսեք միասին անել։ Ոմանք նոր ռոմանտիկ հարաբերություններ կսկսեն, նոր հանդիպումներ, ժամադրություններ, սիրախաղեր եւ այլն։ Կսիրահարվեք, նոր զգացմունքներ կծնվեն դիմացինի նկատմամբ։ Կկարողանաք ավելի շատ ժամանակ անցկացնել ձեր ընկերների հետ։ Այցելեք նաեւ որևէ ակումբներ, ռեստորան, կաֆե։ Վերջապես կարող եք որոշել լուծել ձեր արձակուրդի հետ կապված հարցերը։ Այն գործերը, որոնք տեղից առաջ չէին գնում, պետք էր ավելի շատ ջանքեր գործադրել կապված ձեր երեխաների եւ հոբիների հետ։ Կամ ոգեշնչված չէիք որևէ բան ստեղծագործելու համար, հիմա կունենաք այն նոր էներգիան վերսկսելու համար։ Կամ չունեիք շատ ազատ ժամանակ, որպեսզի ձեր հոբիներով զբաղվեիք, եւ մարտի 10-ից հետո կունենաք այդ հնարավորությունը։ Նորություններ կլսեք ձեր երեխաների վերաբերյալ, ձեր սիրելիի վերաբերյալ նույնպես։ Ովքեր զբաղվում են սպորտով, ապա հնարավոր է հաղթանակ։ Ոմանք սկսեն զբաղվել նոր բաներով, նոր հետաքրքրություններ կունենաք։ Կամ ձեր հոբին կվերածեք բիզնեսի, կամ կսկսեք զբաղվել այն ամենով, ինչով վաղուց եք երազում զբաղվել։ Ոմանք արցակուրտ կգնան, եւ դա ձեզ համար հիանալի արցակուրտ կլինի։ Ովքեր հարաբերությունների մեջ են, ապա կթարմանա ձեր հարաբերությունները։ Կամ որևէ նոր ռոմանտիկ պահեր կմցնեք ձեր հարաբերություններում։ Ոմանք երեխաներ կունենան կամ կհղիանան, կամ կլսեք, որ ձեր հարազատներից մեկը երեխա է ունեցել։ Եթե վաղուց չեք տեսել ձեր երեխաներին, ապա կկարողանաք հանդիպել եւ տեսնել իրենց։ Եթե ունեք ելույթ, կամ պետք է ձեզ ներկայացնեք, ապա այն հիանալի կանցնի։ Կարող եք այս երկու շաբաթվա ընթացքում շատ ուրախ պահեր ունենալ, խնջույքներ կամ նաև առիթներ։ 5-րդ տունը նաև հաղթանակի տունն է։ Կարող եք փորձել նաև լոտո գնել, հնարավոր են շահումներ։ Աղեղնավորներ։ Նորալուսինը կլինի ձեր 4-րդ տանը։ 4-րդ տունը դա մեր տունն է, հայրենիքը, ընտանիքը, մեր անշարժ գույքը։ Եվ հենց այս ոլորտները ձեզ համար կլինեն առաջին տեղում։ Մարդի 10-ից հետո դուք ավելի շատ ժամանակ կկարողանաք հատկացնել ձեր տանը, նաև հանգստանալ։ Ինչ-որ գործեր անել տանը, վերանորոգել, սարքել, ավելի շատ շփումներ կլինեն տանը, տան անդամների հետ։ Այնինչ առաջ չէր շարժվում կամ փակեր, սահմանափակված էր կամ հնարավորություններ չկային,
ապա հիմա ինչ որ բան կսկսի առաջ շարժվել, հատկապես կապված ձեր տան հայրենիքի կամ հարազատների հետ։ Ոմանք կարող են տեղափոխվել, ոմանք վերանորոգում սկսել, կամ որևէ բաներ կփոխեք ձեր տանը։ Կարող եք վաճառել կամ գնել նոր բնակարան, սկսել նոր բիզնես, որը կապված է անշարժ գույքի հետ, կամ ընտանեկան նոր բիզնես։ Կարող է տան անդամ ավելանալ, ամուսնանա ձեր եղբայրը կամ քույրը, կամ երեխաներ ունենան։ Կարևոր լուր կստանաք ձեր հայրենիքից, ձեր ընտանիքի անդամներից և հարազատներից։ Կարող է ավարտվել տան հետ կապված որևէ հարցեր կամ որևէ փաստաթուղթ ստանաք անշարժ գույքի վերաբերյալ, սեփականության իրավունք, ժառանգություն և այլն։ Հնարավոր է ձեր տուն հյուրեր գան և մնան այս երկու շաբաթը կամ հակառակը, դուք գնաք հյուր կամ հայրենիք և այնտեղ մնաք երկու շաբաթ։ Այդեղ ջուներ, դա կլինի ձեր երրորդ տանը։ Դա ուսման, փաստաթղթերի, քույր կամ եղբոր, հարևանների, տեխնիկայի տունն է, նաև նոր մեքենայի։ Եվ այս ոլորտները ձեզ համար կլինեն շատ կարևոր։ Ոմանք նոր մեքենա կգնեն, կամ կվերանորոգեն, կամ վերանորոգումը կավարտվի, կամ վերջապես կհասնի ձեզ ձեր մեքենան, եթե պատվիրել էիք, գնել էիք մեկ այլ երկրից։ Կարող եք նաև վաճառել, եթե ցանկանում եք։ Հնարավոր են գործողումներ, բայց ոչ շատ հեռու ձեր տանից։ Ձեր շրջապատող մարդկանց հետ ավելի հեշտ կշփվեք։ Եթե փաստաթղթերի հետ կապված հարցեր ունեիք, վերջապես այն առաջ կշարժվի, կամ նորություն կստանաք, կամ որևէ փաստաթուղթ կստանաք նաև պատասխան։ Կունենաք ավելի շատ շփում ձեր հարևանների հետ։ Հնարավոր է նոր հարևան ստանաք, որը շատ հաճելի կլինի և ձեր շփումները կշատանան։ Ովքեր շատ կարևոր փաստաթուղթ էին սպասում, ապա կստանաք այն, կամ պատասխանը կստանաք, որոշումը նույնպես։ Ոմանք կարող են բացել իրենց սեփական բիզնեսը և սկսեք փաստաթղթերի հետ կապված հարցերով զբաղվել։ Կարող եք ձեր ապրանքը սկսել գովազդել, գործունեությունը մեծացնել։ Ցանկացած կենցաղային տեխնիկա կարող եք գնել, նորալուսնից հետո հիանալի կլինի։ Նորություններ կիմանաք ձեր քրոջ կամ եղբոր մասին։ Կարող եք նաև ունենալ քույր կամ եղբայր, կամ ավելի շատ կշփվեք իրենց հետ այս երկու շաբաթվա ընթացքում։ Ոմանք սկսեն սովորել կամ որևէ կուրսերի հաճախել, սեմինարների և այլն։ Կարող եք նաև դուք ինքներդ դասավանդել։ Ոմանք նաև կարող են ճամփորդել ոչ շատ հեռու իրենց ընկերների և հարազատների հետ։ Ովքեր միայնակ են, ապա կարող եք ծանոթանալ սոցցանցերի կամ ձեր ընկերների միջոցով։ Կարող եք նաև ստանալ դիպլոմ կամ կհանձնեք քննությունները։ Ջրհոսներ, դա կլինի ձեր երկրորդ տանը, ֆինանսների, ռեսուրսների, ինքնագնահատականի և ձեր ձայնի տունը։ Այս ոլորտները ձեզ համար կլինեն շատ կարևոր այս երկու շաբաթվա ընթացքում։ Դուք ունեք շատ հնարավորություն, որպեսզի լավացնեք ձեր ֆինանսական վիճակը։ Ոմանք կարող են գտնել նոր եկամտի աղբյուր։ Կարող եք ստանալ ֆինանսի հետ կապված որևէ փաստաթուղթ։ Կարող եք նաև վճարել ձեր պարտքերը կամ ձեզ կվերադարձնեն ձեր պարտքերը։ Ոմանք կստանան երկար սպասված վճարումները, միգուցե աշխատավարձն էին ուշացնում և հիմա արդեն կստանաք այն։ Ցանկացած ֆինանսական հնարավորության դեպքում պետք է անպայման օգտվեք դրանից։ Գործունեության նոր ուղի կգտնեք ձեզ համար, կստանաք նոր ֆինանսական առաջարկներ։ Հնարավոր է վաճառվի այն, ինչը վաղուց չէր վաճառվում, կունենաք ֆինանսական գործարքներ և դրանից գումար կստանաք։ Ովքեր երգում են կամ աշխատում իր ձայնի շնորհիվ, ապա որևէ նոր բան կսկսեք կամ կսկսեք ձեր ձայնի միջոցով գումարներ աշխատել։ Կարող եք ելույթ ունենալ, շատ խոսել, ձեզ բոլորը կլսեն։ Ոմանք կարող են առաջին անգամ գումար աշխատել կամ գումար աշխատել նոր որևէ գործունեությունից և հենց առաջին եկամուտները տեսնեք։ Ոմանց աշխատավարձը կարող են բարձրացնել կամ բոնուսներ կստանաք, կամ կփոխեք ձեր աշխատանքը ավելի բարձր վարձատրվող աշխատանքով։ Ոմանք էլ կսկսեն գումար աշխատել այն գործերից, հոբիից, որը դուք շատ եք սիրում։ Կարող եք նաև ամուսնանալ, երեխաներ ունենալ և շատ գումարներ կստանաք։ Հարսանիքից իհարկե, նաև եթե երեխաներ ունենաք, ապա երեխային որպես նվեր բավականին շատ գումարներ կտան։ Եթե մրցույթ ունեիք երգելու հետ կապված կամ ելույթի, ապա հնարավոր է հաղթեք։ Ձկներ,
Նորալուսինը կլինի հենց ձեր նշանում, առաջին տանը։ Դա մենք ենք, մեր կյանքը, մեր տեսքը, կարիերան, ընտանիքը, զուգընկերը։ Այդ ոլորտները ձեզ համար շատ կարևոր կլինեն։ Այդ տունը պատասխանատու է ձեր անձի համար։ Կարող եք փոխել ձեր իմիջը, ձեր տեսքը, մազերը, ամբողջությամբ կարող եք փոխել ձեր ոճը։ Ձեր համար ասես նոր էտապ է սկսվում, հատկապես վերջին 10 օրում ծնված ձկներին։ Կարող եք ստանալ շատ լավ առաջարկներ, հաջողակ պայմանագրեր, գործարքներ և պահեք ցանկացած երազանք։ Եվ իհարկե ձեր ծննդյան օրը նշեք առավելագույն լավ ձևով։ Իմ աստղաբանության ալիքում կա տեսանյութ, որտեղ ասում եմ, թե առաջին 12 օրը ինչպես պետք է նշեք, որպեսզի ամբողջ տարին հիանալի անցնի ձեզ համար։ Կարող եք նայել։ Այս նորալուսինը ձեզ շատ էներգիա կտա, որպեսզի սկսեք ինչ-որ նոր բաներ։ Առաջ տանեք նաև այն գործերը, որոնք կանգնած էին։ Նոր ծանոթություն կունենաք, կփոխվի նաև ձեր կարգավիճակը։ Ոմանք կստանան ամուսնության առաջարկ, կցանոթանան երկրորդ կեսի հետ, երեխաներ կունենան։ Փոխեք ձեզ, ձեր տեսքը, ձեր մարմինը, սկսեք առողջ ապրելակերպ վարել։ Սկսեք նոր գործեր, պրոյեկտներ, բիզնես, փոխեք ձեր զգեստապահարանը։ Ովքեր այս ընթացքում Սատուրնի պատճառով շատ էին սահմանափակվել, ապա հիմա ձեզ մոտ նոր հնարավորություններ կբացվի։ Այսքանը սիրելիներս, թող այս նորալուսինը բոլորի կյանք բերի միայն լավագույնը։